avec des Zeh, Zeh Ashkarina, Yves Sae, Jirai Ravayani, Zeh Zavurtuzumeri, Hamaike. Yes, Pidi Asen, or Na, Mitulavutan Pikinashen, Chigdem, Chpes Lapulek, Na, Poto Yeravesni, Himnadine, Aisor, Gorovetek Mek, Naman Ashkatan, Neshchune, Yev, Chpes Himnadine, Sksume, Aitesel, Ike Pichar Naki. Yeke, Tutahandesa, Hamarek, Batsas. Thank you.
assistir Nora Heitz, Soska, Dicha, Chicharac, Mesiecia, Yerbaira, Octagorzec, Nedgapanak, Darzvatska. Այսօր արվեստը գնում է քնդրտուքի այնպիսի ճանապարով, որ ներկա բնակները այլևս կարծեք թե դրվում են մեկ կողմ և նոր խոսք են փորձվում ասել։ Ես չգիտեմ այս նկարներին, թերևս ավելի համակարգչային արվեստ կոչեի, որովհետև այստեղ որքան էլ պատկերները առկա են, բայց համակարգչի հնարավորությունն է օգտագործված երևակայության թրիչկը դրոշմելու։ Եվ իրապես ես մի բառ չէի կարողանում հասկանալ, ուր եմ գտնվում ես, որովհետև ասենք լիթոգրաֆիային ծանոթ եմ, գրաֆիկային ծանոթ եմ և այլն, բայց առաջին անգամն էր, որ հաղորդակցվում է այս պատկերների հետ, բայց երբ մի բառ թողեցի, թե ինչպես է արված և փորձեցի պատկերների մեջ գտնել լույսը, գտնել ստվերը, գտնել խոհապիրի սոփայությունը, այդտեղ է, որ գտա Շիրայնի, որովհետև այդ պատկերների էության մեջ պիտի նրան գտնել, ոչ թե տեխնիկայի մեջ, արդյոք վրձինը ինչպես է օգտագործվել, արդյոք գունային համադրությունները ինչպես է, ես պարզապես պատկերների գաղափարները, որոնցից յուրաքանչյուրը գալիս է քեզ ինչ-որ մի բան ասելու, որտեղ հանկարծ հայտնվում է հեռվից կարծես թվացող մի աչք, որ այնքան մոտիկ է և այնքան հեռու, թե այդ աչքը ինչ է ուզում քեզ փոխանցել, փորձում ես նախ մտնել Շիրայնի էության մեջ, որպեսզի նրա էությունից ընկալես ամենը։ Իրապես ողջունում եմ, յուրահատուկ է, գիտեք Ֆրանսա, Գերմանիա, երբ գնում եք գալերիներ, այսօր մարդիկ փորձում են ամեն ինչ, այսօր տեսնում եք ֆոտոյով կամ վիդեոկամերայով, նկարում են ինչ-որ մի բան, որ աղջիկը հեռվից գալիս է և լույս է, հետո նա գնում է և դա հայտարարում է արվեստ, կամ գոյուղիների խողովակները մեկտեղում են, ինչ-որ ֆիգուրա են ստանում, ձև են ստանում և հայտարարում է արվեստ, սա նշանակում է, որ արվեստի իմաստով այսօր ինչ-որ պաուզա կա երաշտական լեզու հասակ, ընդմիջում կա և փնտրտուքի մեջ է։ Եվ ես ուրախ եմ, որ Ժիրայր այդ փնտրտուքի ճանապարհին կարողացել է բացահայտել մի բան, որ թերևս ես գոնե Ֆրանսա, Գերմանիա, որ միշտ սիրել եմ այցելել, հետաքրքրվել արվեստով, նման բան երբեք չէի տեսել։ Հետաքրքիրը այն է, որ փոքր ազգերը ստեղծում են, մեծ ազգերը գալիս են նրանց, գողանում են ստեղծածը և հետագայում ցույց են տալիս որպես իրենցը։ Աստված Ժիրայր ջան, որ մարդիկ կարողանան էությանը մեջ թափանցելով արվեստը ըստ արժանույին գնահատել և մի օր էլ դառնաս 21-րդ դարի համակարգչային արվեստի Ռաֆայելներից մեկը։ Ես շատ շնորհակալ եմ, որ եկել եք այստեղ, ուրախ եմ և հուսով եմ, որ ձեր բույսը, որ ուրախ եստեղ գալը, կարգալացվի շնորհակալությունից։